Are there any stories you remember that your parents or grandparents told you about what happened to your family during the genocide? Կան պատմություններ, որ գիշեք ծեր որ լսած եք ծեր ծնողներեն կամ ծեր մեծ մայրերեն կապված ցեղասպանության հետ դեպքեր։ Անշուշտ, հա։ Գնաք Մեծ հայրս շատ կպատմեր, որ ասենք չարթի ժամանակ ինքը 9 տարի արդեն Թուրքիայի մեջ զինվոր եղած է։ 9 տարի հետո արդեն աչքին նկատ գաբար գերած էր, մեկ աչքը չի գար մեծ հայրս։ Միշտ կպատմեր այսինքն, yani մինչև ես վստահ էի, մինչև հիմա գիշեմ իր պատմածները, որ շատ դժվարությամբ, շատ չարչարանքով, դանչանքով եկած են Սուրիա, Հալեբ, եւ այդպեսի իրենց կյանքը կպատմեին, հատի մինչև հիմա գիշեմ։ Do you know what village or town they were from? Գիտեք ուր գերեին իրենք։ Մարաշ։ Were there any other stories you heard about how they came to Aleppo or what happened during the deportation? Կան պատմություններ կապված թե ինչպես Հալեբ ասած են դեղանության հետ կապված որ լսած եք կամ գիշեք։ Բայց ացավ չեմ իշեր, ինչպես Հալեբ ասած են, չեմ իշեր, բայց փոբիկ ոտքով ճամփան Պատկանը գիշեմ, որ այսինքն գսեր փախեցանք եւ փոբիկ էինք մեծ հոր եղբայրս կա եղեր այդ ժամանակ հայրս քանի տարեկանի չեմ իշեր լսեին, բայց չեմ իշեր կամ 2 տարեկան կամ 3 տարեկան պետք է լար հայրս այդ թվականներում կամ Հալեբցին չեմ իշեր որ այդքան And then when they came to Aleppo, do you know what kind of difficulties they had starting a new life or what it was like rebuilding their life in Aleppo? Երբ որ արդեն Հալեբ հաստատված էին, գիտեք ինչպես վերսկսած են իրենց կյանքը Հալեբի մեջ, նոր կյանքը ինչպես սկսած են։ Ինչով զբաղված են։ Մեծ հայրս բամբակի ֆաբրիկայի մեջ բանվոր սկսել աշխատել։ Դա այդ ժամանակ ոսկի գար այնադեն, դրամ չի գար։ Մի քանի ոսկի կա հետերնին, եկած են փակով դուն մարած են այդ ժամանակ, իրենք պատած են եւ այլն։ Եվ այդպեսով կյանքը շարունակվել էր։ Հայրս ալ փայտակորձ եղած է, մոբիլիայի կորձով զբաղված է։ Հետո իր ասենք փակով դուն ունենք, հայրս ոնք աշխատեր, որ եղբայրս Բրազիլ կացած է այդ ժամանակ։ Եվ այդպեսի կյանքը շարունակվել է, հայրս ամուսնացել է եւ այլն։ And then, so when you grew up, did you live in the same house, and what neighborhood was that in? Դուք նույն տան մեջ մեծացած եք, որ ծեր մեծ հայրը կառուցած է եւ Այո։ Որ շրջաններ։ Նորքյուղ շրջանը եւ հայրս ես իմ հորս արիստը ռազեմ։ Can you describe what it was like growing up in Norkyugh? What school you went to, what other activities you did? Գնաք պատմել ձեր կյանքի մասին Նորքյուղի մեջ, ինչ դրված հաջախած եք, ինչ միութենական կյանք եք ունեցած եք ձեր։ Ես կացած եմ Մեսրոպյան վարժարան, մինչև 6-րդ Ատկեդո հորս հետ արեստը, որ այսինքն հայրս գարիք ուներ ինձի այսինքն, մենք 3 եղբայր ենք, ուս եղբայրներս դարբեր արեստի, ես ալ հորս հետ աշխատեցա, նույն ակումբ գահաջախ էինք, միութենական կյանքը մտածեմ, այդպիսով կյանքերնի շարունակված է, մեծանք, զինվոր կացինք, երևի 6 տարի զարայեցինք, իդ վերադարձանք, այնադեն արդեն հայրս մահացավ հիվանդ էր։ When you left school to start working, was that your decision or something that like you had wanted to do or that you felt like you needed to do or your father told you to start working? Դպրոցեն դուրս գալը 6-րդ դասանին վաճառը դուք չսիրելով կամ չուզելով համար եք թե վաճառ մի եղավ որ հայրս այսինքն դան մեջ կաշխատեր։ Իրեն օգնական պետք էր։ Փայտակորձը օգնական գուզե չէ։ Ստիպված այսինքն հայրս հորս օգնելու համար աշխատանքի
ասում կորզավոր չի գար այդ ժամանակներ։ Ես ստիպած դպրոցից եկեցի եւ սկսա արես տնել այսինքն։ Did you like start? Did you enjoy working with your father and learning from him carpentry? Հաջելի էր ծեր հորը աշխատել է Շուշ։ Իհարկե։ And then when you went to the army, was that something? Can you talk more about that experience? Was it difficult, or you had a lot of friends that were also going? Բանակի ծեր կյանքի մասին գնաք պատմել դժվար էր արդյոք բանակը ծառայել է երևի տարի ընկերներն էիք որ միասին ծառայեցեք Բանակի մեջ ընկերներ շատ կունենաս Թաղի օրինակ մեր թաղի ընկերները իմ դարեկից տղակներն ալու ասենք ամեն մեկը մեկտեղ ծառայած է yani միասին ամեն մեկը մեկ անկյուն ասենք մեկ շրջան է ծառայությունը ինքը լավ բան է Mega yete երդասարդ մսեն կյանքի մեջ պետք է ծառայե որ գիտնա կյանքի իմաստը հորմոր արժեքը զինվորությունը ծառայությունը ամեն բան կսորվեցնե երդասարդին առաջին անգամ հարկանք կարեկտեր մեծին հարկել բզդիգին հարկել զինվորությունը ծառայությունը ադիք սորվեցնե անցինը մենք парքասու այսինքն մեր ծնողները մեզ այդպես մեծացած են որ այսինքն որ բանակ կացինք մեր սպաները որ գմտնային սպայի մոտ կտեսնեին հարկանք ինչպես է գսեն այսինքն կգիտնային որ ընտանեկան դաստիարակություն կա Before the army when you were living in Nord-Kiel were you interacting mostly with Armenians or also non-Armenians yeah Նախքան բանակ ծառայելը դեռ Նորքիլի մեջ երբ որ գաբրեիք Ձեր շփումները անձնական ավելի շատ միան հայերու հետ էր, թե ոչ հայերու հետ ալ շփված եք եւ ընկերություն գրած եք։ Այդ ժամանակ Նորքյուղի շրջանի մեջ yani օդար մարդասերով մեկ-երկու ընտանիք արաբ կային, մնացած բոլոր ամեն հայ էին։ Yani որ թաղը մտնած, որ թաղը ելես, բոլոր կովկովի փակով դուներ էին, թրացիներ էին, այսինքն Այրած երկու-երեք ընտանիք կար այդ շրջանները, մեր շրջանը, վերի գոմերը կային, բայց մեր շրջանը, Նորքյուղի շրջանը 3-4 ընտանիք կային վրա։ Խանութ-պաններ անշուշտ խանութներ կային, որ ասենք գյուղացիները կային, կանանչ եղեն ասիադի, գյուղացիներ էին ամեն, գար, հայ ալ գար, բայց ընդհանրապես հայ են, քյուրդ կար, մեկ-երկու ընտանիք, արաբ կային, բայց մեծամասնությունը հայ էր։ Շենք չի գար, այսինքն փակով դուներ էր կովկովի, շենք չի գար։ And at that time, did you feel very Armenian or did you also feel Syrian or Syrian Armenian, a mix of both? Իսկ որպես զգացում այդ ժամանակ դուք ցեզ ինչպես ավելի շատ հայ կսկայիք, ավելի շատ սուրիացի, թե երկի խառնուրդ թվում ինչպես էր ժամանակ։ Առաջին անգամ հայ։ Հետո բարձ է որ Սուրիայի մեջ ծնած մեծած ես։ Դու սուրիացի ես վերջապես։ Հայ ես, բայց այո, մենք դպրոցի ժամանակ ասում որ դպրոց կհաջախեինք, մանկությունեն մենք գիտենք հայրենիք ունենք։ Հայաստան ունենք, հայրենիք ունենք։ Երկերը սորված ենք այդ ժամանակ մնում։ Yani հիմա հորս ծնվող մեծող երիտասարդները, այդ մեր քիծած երկերը որ մենք բզդի էինք, գերքեինք, իրենք չեն գիտեր հիմա։ Որ հայրենիք կա։ Մենք հայրենիք բզդիկուտեն ենք, գիտենք որ մենք Հայաստան ունենք, հայրենիք ունենք, հարազատներ ունենք։ Եվ հայ ենք այսինքն, հայ գսկայինք։ Որ հայ։ When you went to the army, did it change how you felt about being Syrian, or was it hard being around non-Armenians? Երբ որ արդեն բանակ ծառայելու սկսած, ծեր զգացումը փոփոխություն ունեցավ, այդ նույն նյութով հայ թե սուրիացի կամ դարբերնակ էր ցեզի համար մեկ անգամ են հայտնել եք դերում որ հայեր չի գան օդարներով շրջապատված։ Չէ, երբեք այդ թվականներուն ասենք մեր թվականներուն որ կացինք բանակ հայ անպայման գլար այդ զորանոցի մեջ անպայման հայ գա մեգեն ավելի այսինքն հետո արդեն գիտե որ դու հայ ես չէ վարյանին ասենք որտեղի իսպանով է մեծը
Վարյանի քեզ արդեն իրեն քովը գարն է, որ դու հայ ես, վստահելի ես։ Եվ անպայման հայ կա, բացարձակ օտար չէին գսկար մենք, բացարձակ։ Զինվորության մեջ կամ բանակ, կամ ադի այլասկ է, կամ ադի մուսուլման է, կամ ասի քյուրդ է, մենք հայ ենք, զանազան բան չկար այսինքն։ Մեկը մյուսին ասի հայ է, ասի չի ադանք բան չկար։ Բացարձակ։ Can you describe now your life after the army? So coming back to Norkul, what you did for work, if you started a family? Գնալ պատմել քիչ մը ծեր կյանքի մասին, բանակի վերջ, եւ այդ Նորքիո վերադառնալը ինչ աշխատած եք ընտանիք կազմել եւ Բանակին վերադառնալ են վերջ, արդեն ես բանակը չի վերջանալ են, զինվորություն չի վերջացնել են, հայրիկս մահացավ հորս։ Արեստանոց ունեի, այսինքն։ Իմաստական արեստանոց ունեի։ Քիչ մը հնչվեցա, որ հայրս շուտ մահացավ։ Քիչ մը 1 տարի չաշխատեցա։ Դեսա բիչել այսինքն ամենալ սկսան ինչու խանութ չես բանար չես աշխատի եւ այլն ասելու։ Հետո ետ սկսա աշխատելու։ Բավական 10 տարի նույն կորզորի համարյա 10 տարի մոտավոր։ Վերջը քիչ մը ակսիդանտներով հանդիպեցանք։ Հայաստան եկա, կացի 91-ին Հայաստան եկա։ Ես մեկ հատ հայրենիք կամ հարազատներ ունենք։ Եկամ, բդույդի, մի քանի ամիս մնացի, շատ սիրեցի։ Այսինքն աստիճան որ 3 ամիս մնացի, ոնց գարգարծից թե 3 օրվա պես անցավ ինձ համար։ Այդ 3 ամիս այդ ժամանակ։ Բավական մարդկանց հետ հանդիպել էի Հալեբ, որ եկած էին Հալեբ։ Շատ լավ էր ամեն ինչ, այսինքն դժվար պայմաններ էր, բայց լավ էր այդ տարիները։ Այդ հետո քիչ մը դժվարացավ, 92 նորեն ետ եկա Հայաստան, նշանվեցա։ 93-ին եկա ամուսնացա։ Այդ հետո ետ կացի Հալեբ 93-ին ամուսնացա կացի։ Այդ հետո 20 տարի չեկա Հայաստան։ Դիգինս կղրգեի, բզիկներս ծնա, բզիկներս մեծա, բզիկներս կղրգեի։ Ոս բաբիկ դադիկ ունին, մորքուր ունին։ 20 տարի հետո եկա, սիմեք հատ երթամ, տեսնեմ հայրենիքը։ Եկա դեսա, նորեն լավ էր փոփոխություն, շատ փոփոխություններ դեսա։ Կացող եկողներեն հետաքրքրվեի, ինչ որ մեկ թաղամասը շատ փոխվել է։ Թաղամասերը այդ ժամանակ բնի գիտեմ, կոց գիտեմ այսինքն։ Ես եկան զարմացա օրինակ շատ փոփոխություն կա Հայաստանի մեջ, շատ։ Քաղաքը փոխվել է լրիվ, ամեն ինչ կա, ուզածդ կա, քիշեր ցերեկ։ Բայց ափսոս որ մարդկանց այդ իրենց հոգեբանությունը առաջ երթալու հետ կացել է այսինքն։ Մարդկանց հոգեբանությունը իբր օտարներու մասին։ Դժբախտաբար քիչ մը ասենք այսինքն մենք չենք վարժված, չէ՞, Հալեբ կամ Սուրիա։ Օտար մը տեսնենք միշտ կվազենք օգնության։ Ուզենք օգնել, մանավանդ լսենք որ Հայաստանեն եկել է, Հայաստանեն է։ Շատ օգներ եմ, շատ։ Այդ դժբախտաբար ես ուսադի չի տեսա։ Հարազատներս այսինքն չի տեսա։ Մոդիկ հարազատներս, չեն հերո հարազատ, մոդիկ, այսինքն։ Մանավանդ որ իմ գնգաս հայրը մամայիս մորակուրին դղան է։ 46 տվին կախտած եկած ենոս։ Կիշմա սիսավ եւ այլն դժբախտություններ։ When you first came to Armenia, like the times when you met your wife, did you ever think about moving here, or you always knew you wanted to go back to Aleppo? Երբ որ 91-92-ին եկակ եւ ծանոթացա ձեր գնոջ հետ, երբ բևեմ դայացիք որ ուզեք տեղափոխվել հոս, թե միշտ ուզեցիք վերադառնալ Սուրիա։ Բժիշկած ես
2000-ին, 2000-2001 թվականին, այսինքն աչա զանոթ բարեկամներ, ընկերներ կացին եկան, որ Հայաստանը թվականներ քիչ փոխություն եղավ, չէ՞, շատ կկովեին, որ ջիրո yani կնա, ես հետո դարիներ հետո, այսինքն որ հայրս արեստը ցիկեցի, ջաշարանի գործով զբաղվելու սկսա։ Այսինքն գործը տուն շատ լավ է, yani երթասնը լավ գլա, այսինքն չի գա, սուրեկան ջաշատեսակ եւ այլն չի գա։ Դիպլոմացի եկուս դունը զախենք, երթանք Հայաստան։ Ում դեղ բանակ ասինենք, adինենք ծնող գտոն է եւ այլն եւ այլն։ Ես Հայաստան չեմ ուզել։ Դիգինս որ հոստնած մեծած է, չեմ երթարս Հայաստան 2000 թվականին։ Այդպես մնացինք։ Հետո 2010-ին մոտիկ ընկեր ունի մադամնապուժ ինքը, եկեր էր Հայաստան բուդույդի, կով հանդվեցա, սավ ժիրով միգե մեկատ Հայաստան կնա։ Ինչու, սավ կնա, ասպես, սավ, yani ջաշարաններ պացվեր է, և ամեն ալ գաշխադին գոր, yani հատուկ, մեր ջաշադեսագը սավ, երկու ջաշարան գա, մեկատ է լիպանանյան ջաշարան է, մեկատն ալ մեր ընկերը կոկո անունը, հատիկա պացած էր նորին 2000 թվականին։ Կնաս համեկատ տես, դերևս համոզվիս, դեղափոխվիս, լավս, եկա բդույդի, 2010-ին, վերջերն էր, վերջավորության էր։ Շտը եկա, տես շատ սիրեցի, աշխատեցա յալ, մեկ շապատ, մեր ջաշատեսակ այսինքն, ստեղ ջաշատեսակը չէ։ Իսուս գրնամ աշխատիլ այսինքն, գրնամ դեղափոխվիլ, ասի, բոնի բզիկներս տեր բզդիկ են, երթան հայկական հայ միջավայրի մեջ թողնեցան, ասիկն, ունալ հանկիստ են բզդիկները, բայց ասի, կոնի Հայաստան թողնեզնան, հայրենիքի մեջ թողնեզնան, ասկե հետո բզդիկները, դարգնին բզդիկ է, շուտ կհամոզվին, շուտ կմպրնեն, բզդիկները սաստեղի լեզուն, այսինքն ակցենտը շատ լավ կխոսին, բզդիկուց կացած եկած են, չէ, այդպիսով որոշեցի, որ դեղափոխվիմ այսինքն, բադրազմեն առաջ էր։ So how was it for your wife resettling in Aleppo when she moved back? It sounds like she really liked the life. Resettling in No, sorry, when she first moved to Aleppo. 93-ին, երբ որ ձեր դիպլոմաչետ վերադարձակ Հալեբ, իրան համար ինչպես էր Հալեբի մեջ հաստատվելը եւ ընդելանալը ինչ թիվ։ Ինքը մեկ չամուսնանալեն, ինքը Հալեբ եկած էր։ Ես իրեն վիզա հրած էի այնադեն, ամայս մորակուրին թորնիկն է ինքը։ Ես իրեն վիզա հրած էի այդ ժամանակ, որ բաբային հետ Հալեբ կայասելով, Հալեբը դեսնեմ եկատ։ Եկավ, տեսավ, սիրեց, հետո օդար չենք այսինքն։ Yani իր բաբան, իմ մամաս մորակուրի դղա մորակուրի աղջիկ են, կուզեն են, ասան ինչպես։ Սիրեց, համնեցավ, օքեյ, Այստով 93-ին եկանք, ամուսնացանք, կացին, բոլորն ալ հարազատ են այսինքն, օդար դեղ չեկած ինքը։ Այստով համացայնվեցանք, եկանք, օքեյ, ապրեցանք, շատ համերաշխ էինք և այլն, հետո իշտեղ հոս եկանք, պրոբլեմները սկսա, իշտեղ ուսեմ չէ, դեղափոխվեցանք, համարյա մեկ տարի լավ էր, աշխատանքը գար, բանը գար, լավ էր, ուրախ էին։ Դկնոջս կրոջը ամուսինը գա, որ մեկում կով շոֆեր գաշխատեր ինքը, վարորդ էր։ Դեղ ունեին, ուզեցին քիծերը, որ ես խոհարար եմ և այլն, սերը դեղ պանանք և այլն, աշխատին ճաշարան տնենք, ռեստորան։ Օքեյ եսինք, համացայնեցան, կացի իչա Հալեբ, ապրանքները Հալեբ են բերի, արդեն գործի չսկսել են, առաջինը որ տնեինք արդեն, ես առաջին անցի բիդը լայի, որ ջաշարան գտնե Հայաստանի մեջ։ Դիգնս ալ խոհարարու է, շատերը գսեն, այսինքն, ու գնիկը Հայաստանցի է, բայց ջաշերը, ուրդե են սորվեր է, ուրդե պիտի սորվի, աղաշուշտ Հալեբի չավ։ Մամայի ես կերիս գնիկ են, մյուսեն և այլն, հորակույրես, շատ համով ճաշկեպ եմ գերի ես։ Տրինք ճաշարանը, սկսանք,
Այդ ժամանակ թեթև խնդիր մի եղավ իմ եւ գնիկիս մեջը իր քրոջ ամուսինին երեսին։ Երկու ամիս աշխատեցանք, հատկի հետո նորեն խնդիր մի եղավ։ Ես գործեցի քեզի։ Գնիկս մնաց, որ իր տեսան իր վարպետին կով ամոթով չի մնա ասելու։ Երկու ամիս չեր անցած արդեն նոր դարվա շրջաններ, նոր դարին 4 օր առաջ։ Ջաշարանը էսանսուր կար, ջաշերը էսանսուրով վեր գելեր։ Գնիկս էսանսուր նստել է, որ վեր պիտի լսելով։ Հազիվ երկրորդ հարկ կհասնի, էսանսորին քաբելը կփրտի, ինքը էսանսորին վար գնա։ Ողնաշարը կջարդվի, ոստեղ երկույի կփաժնվի։ Գործողություններ ենք։ Միան $5,500 12 հատ վիդաթրին գրնակը, $5,000 գործողության գումարը, հատիկա բայց ծրի եղավ, իբր Սփյուռքի նախարարության եւ առողջապահության նախարարության կողմից թուղթերը ես իբր Սուրիա հայրսելով այդ կողմով օգնեցին։ Այդ պիսով երկրորդ գործողությունը եղավ մեկ տարի հետո։ Աստեղը չէ որ փեչու երկույի բաժնվել էր, ադի քիչ կամաց իրարու միացավ, բժիշկը սա որ քիչ որ լեհեմը լա որ երկրորդ գործողություն ունեմ, որտեղ ինքը չէր գնարկալել։ 6 ամիս վարգած էր անգողինի մեջ։ Այդ պիսով իրենց ընտանիքին պատճառներով մեր իմ եւ դիգինիս մեջ հեռացում եղավ։ Այսօր 2013-ին վեր ինք առանցին գաբրի, ես առանցին գաբրի։ Բզիկները հետն են, հետս են։ Դե մամանին է։ Բզիկները մեծան, բզդիկ էին, մեծան այլևս։ Ընտանիքին գոմը իր ընտանիք այսինքն չուզեցին իրենք գիտան որ յանի ես ոս Հայաստան եկա մինակ եմեկը չունիմ իրենք ուզածը գնեն ինձ գրնան ենել այսինքն ես ուզեին ամեն ինչ գնեի իրենց համար ամեն ինչ հիմա էլ գնեմ սկսեմ մնաշու վեր ասված կա ամեն ինչ Աստծո վրա է որ ինչև այս տարիքս հեչ մեկուն ոչ քեշություն ռազեմ դե այդպիսով կյանքը կշարունակենք որ կաշխատենք որ բարգ ասը այս տարիքին 10 ժամ մանգալին թիմացը Just the kids with him or with the wife? Ձեր դիգնոջ հետ եմ զդիկները։ Շուշ մամանին է դնե ինքովս կոկան գերտան շուշ մամանին է yani վերջապես մամանին է ես կուզեմ այսինքն գբերեմ բզիկները կովս բայց մամանին հիվանդ է զելով բանավանդ աղջիկս այսինքն կոկնե մամային մակրություն է ճաշ է լվացք է ասի է քնում է եւ այլն Since that time, I know it's been very hard. Were you able to start a new restaurant, or how have you been working since then? Ստեղ դժվար էր այդ ժամանակների վեր դուք ինչպես ինչ է որոշեցիք գնել դուք նոր ռեստորան սկսեք թե ինչով զբաղվեցաք վերջ աշխատանքի առաջ Պատկի վերջ մեկ տարի անկորձ էի հետո 2013-ին Փարեգամի միջոցով Սոչի կացի Ռուսաստան Սոչի քաղաքը կացի աշխատելու 2-3 ամիս ուն աշխատեցա ետ եկա հետո ուրիշ դեղ պիտի բացվեր լսել եմ որ ես կամ իբր մասնակետ արհեստավոր սանդվիչ բավական ուն աշխատեցան 2014-ին նոր են կացի Սոչի գործը Սոչի են եկա
Հիմա հոս ինչ է, գիտես, մանավանդ դեղացի ճաշարանն է օրինակ։ Մասնակետ կուզեն դարիք կհարցնեն։ Դու քանի տարեկան ես, սկսե 50 տարեկան օրինակ։ Մեծ ես եղբայր։ Եղբայր, դու մասնակետ մը կուզես, արեստավոր մը կուզես։ Ինչ կուզես, դարիք կուզես, չեն մասնակետ կուզես։ Այդպեսով մեկ-մեկ գեստարի նորեն, ասեն բարաբեյ չի աշխատել։ Դեռ ասորիական ճաշարանները չկար 14-ին մեկը չկար։ Ոչ Աբագոբ կար, ոչ Տերյան կար, ոչ մեկը չկար, այսինքն որ ես իբր մասնակետ երթայուն աշխատեի։ Վերջը իշտա կամաց, հոսկիշմո ինգեր, կիշմո բարեկամի եւ այլն կաշկշեցինք, ըրինք։ Վերջը Աբագոբ ճաշարան նորեն բարեկամի միջոցով սկսա գործի, պարկասում 1 տարի հոնեմ, լավ եմ, հանկիստ եմ, գործս կա, դժկող չեմ, գհոգնիմ որ, բայց ոչինչ, ոտքի վրա եմ, պարկասում։ The 2 times you went to Russia, what were those experiences like? Were you around a lot of other Armenians there who were looking for work, or was it easy to find work in Russia? Երկու անգամը որ Սոչի Ռուսաստան կացիկ ինչպես էր այդ գործը ձեզի համար շատ հայեր գային ձեր շուրջը թիրիներ գործը գտնել ան ինչպես էր Չէ, ես Սոչի կացի, բանով կացի, այսինքն այդպես չի կացի, ես ինձ ելելով չի կացի։ Ուղղակի կանչեցին։ Զանով հայեր, կանչողնալ հայեր։ Հայալ գար, ռուսալ գար։ And then, so this whole time that you were working in Armenia, you left Syria before the war, but what was it like to hear maybe friends or family in Syria going through difficulties while you were here in Armenia? Ես ամբողջ ընթացքին որ Հայաստան գավեի կոր, դուք Սուրիան պատրաստեն կամ վատարացում են առաջ ցկեցիք, բայց ինչպես էր ձեզի համար այդ փաստը, որ դուք ոսկ ապրելով սկսաք լսել ձեր բարեկամներում մասին, պատրաստում մասին Սուրիայինի։ Անշուշտ եղբայրս ունե, մայրս ընկեր բարեկամներ, այսինքն հերոստացույցով կտեսնեինք, որ ես պատրաստ չի տեսա, սուրջի խոսիմ այսինքն։ 2012-ին իջա Հալեբ, Քորզով իջեր էի, միան գրագուցի ցայներ լսեցի, գիշերներ ադանք կլսեի մի թեթև ասա, դատկե դա ես պատրաստ չի տեսա։ From Armenia, did you try to help those who were back in Syria? Did they want to leave and come to Armenia as well, or they wanted to stay? Հայաստանն չփորձեցիք օգնել ձեր ընտանիքին, ովքեր որ հոնեին կամ իրենք ցանկություն հայտնեցին հոնգե ելնելու ադընթացքին, երբ որ դուք ոսեիք իրենք դերոնեին։ Ես ցանկություն իհարկե որ ունեի օգնելու իմ եղբորուս իմ մոր, բայց ես ինձի օգնող պետք էր հոս։ Ինձի օգնող պետք էր հոս, որ ես 1 տարի Հայաստանի մեջ անկորձ մնալը, 1 տարի չէ, yani 1 օր չաշխատիսն է, 1 ամիս յետև կերտաս այս քաղաքի մեջ։ Ոնց Հալեբ չէ։ Հալեբ ես 1 տարի չաշխատեմ, օրինակ, 1 տարի հոգս չէ, բայց հոս 1 օր որ չաշխատիս, 1 ամիս յետև կերտաս։ Yani եղբայրդ քեզի 100 դրամ չի դար Հայաստանի մեջ։ And what you've seen in your whole time here, how have you think Syrians opening restaurants have changed the city? Have you seen positive changes since Syrians have come? Ես Հայաստանի մեջ Սուրիայելու քալով ճաշանները բանալով կամ դրանից քալով իրենց քալով թրագան փոփոխություն նկատեցիք քաղաքի վրա։ Շուտ շատ փոփոխություններ եղավ։ Դուրսեն եկող օրինակ Սուրիա հայերը ասենք, Եվրոպացին չասենք, Սուրիա հայերը, ով որ Ամերիկայի, Կանադայի, Ֆրանսիայի Հալեբ կուկար ժամանակին, չէ։ Hani հարազատներուն կով կուկար, հիմա հարազատները հոսեն, ստիված Հայաստան կուկան գա։ Ճաշարաններն ալ, yani սեզոնին համեմատ աշխատին որ
Հարսանիքներ, նշանդուկներ, գնունքներ, այսօր 3 տարի, 3 տարի է։ Yani Եվրոպային մարդիկ Ամերիկային լա, Կանադային, Ֆրանսիային, Ավստրալիային, ուր լան, այն մարդիկ հոս կան, որտեղ իր հարազատները հոս է, հալեբ չէ։ And then, in your opinion, you know a lot about the restaurant business or other businesses. What do you think the Armenian economy or the Armenian government could do better to support more businesses opening and to make it easier? Ձեր փորձով ընդհանրապես ռեստորանի բիզնեսի մեջ եւ բիզնեսի մեջ ընդհանրապես ինչ կգործեք որ Հայաստանի կառավարությունը կգնա անել որ ավելի թյուրին եւ ավելի հարմար լա բիզնեսները շատանան ու աշխատանքը շատ լավ Եմա կառավարություն նախ չգիտեմ իմ ինչպես սկսեմ, չեմ ուզեր այդ մաներու մեջ մտնել։ Հայաստանի մեջ բիզնես դնել շատ դժվար է։ Շատ դժվար է։ Ինչու դժվար է։ Ես օրինակ ուզեմ իմ ճաշարանս դնել, ռեստորան դնել, չէ՞։ Առաջինը հարգային գուկա։ Առաջի հերթին։ Դա չես թրած եղբայր։ Մեկ երկրորդ 4 կողմեն ովքեր գուկա չես շաշնան երրորդ այսինքն քեզի հանկից չեն ցկեր որ դու այդ գործը տնես քաղաքը զարգացնես երկիրը զարգացնես 4 կողմեն խառնուրներ կան աս քաղաքի մեջ որտեղ բռնած են իրենք բռնած են աս քաղաքը մի քանի հոգի չեն ցկեր որ գործնես չեն ցկեր հանկից քայլես Պամը բիդնես բարյանին գուկա, դու եղբայրել այդ սկենայինք, սերդենք կնենք և այլն, ասի կլան ձեր, չլար և այլն։ Հատորը մար քիչ մը դժվար է յանի, դոգալը դժվար է աս քաղաքի մեջ։ Հետո բիզնես տնեսն օրինակ, ետ մենք ճաշարանի բանովս ենք գործով, իմ արեստից վերապերյալ։ Yani 5 ամիս է սեզոնը, 5 ամիս կաշխատիս, մոնացած ամիսը գնստիս եղբայր, բիդի դոգաս, վարձ կգա, աշխատողներուն վարձ կգա, օրականը գա, լույսը գա, դուրքդ կա, գա բաբամ, գա, ամեն տեսակ, ամեն օր մեկ տեսակ օրենք կհանեն, ամեն օր մեկ տեսակ չեմ դիտել ինչ կնեն, եւ պիտի դոգաս այսինքն։ Եվ հոս դոգալ դժվար է եղբայր, մանավանդ ծմերը։ Հունվար, փետրվար, մարտ, դեկտեմբերին կսկսենք, դեկտեմբեր, հունվար, փետրվար, մարտ, 4 ամիս արդեն yani ամենաբզդիկ տեղը Ինչ եմ քեզի 3-4 մետր քառակուսի դեմը վարձքը $800-900 է, $1000 է եղբայր։ $4000 այսօր դու ոչ պիտի դես, ոչ պիտի խմես, այդ 4 ամիս այդ վարձքը պիտի դաս, չէ՞։ Եթե եկամուտ չունենաս, ինչպես պիտի դաս այդ վարձքը։ Yani ամառվա աշխատածը ծմերը հազիվ եթե աշխատարն է ամառը այսինքն։ Հազիվ ծմերվա դու քեզի կապահովես կոր։ Yani շատ մարդիկ ալսենք, որ իրենց արեստը չէ, ճաշարանը, բացին, գդոգան որ մարդիկ։ Մեր օրինակ իմ աշխատած ճաշարանս 60 տարվա ճաշարան է հալեբ, աբագով ասես 60 տարվա ճաշարան է, հայտնի է ճաշարանը։ Բարք ասուկ աշխատին կոր, սեզոնին համեմատ։ Բայց ծմերը 4 ամիս կնստին կոր եղբայր։ Ասուր իմ օրականս կա, իմ քովի օգնականից օրականը կա, մյուսը գա, վարձ կգա, լույսը գա, ամեն ինչ։ And then on a more personal level, how have these years in Armenia been? Did you feel very welcomed here, and does it still feel like the motherland that you learned about as a little kid in Syria? Ավելի անձնական մագարտակի վրա ապրելով Հայաստանի մեջ դուք ինչպես ողջունված զգացիք Հայաստանի մեջ դուք ցեզի զգացիք որ այդ հայրենիքը գաբրիկ որ մանկության ժամանակն է եւ նոր եկանը այո նոր որ եկա 7 ամիս բայց այդ կեդու ոչ In the next 5 or 10 years, what plans do you have for yourself? Do you want to remain in Armenia? Do you want to go somewhere else? What are your hopes? Հաջորդ 5-10 տարվա համար ինչ ծրագրեր ունեք ցեզի համար ուզեք Հայաստանի մեջ մնալ ուզեք ուրիշ տեղ երթալ ինչպես պատկերացնեք
եթե հոս քուրդս, այսինքն շարունակվի, լավը լա, շուտում ես կուզեմ Հալեբ երթամ, շատ կուզեմ, որ շատ կարոց է Հալեբը, շրջապատս ընկերներս շատ կարոց է, եթե Հալեբ առաջվա Հալեբ եղավ, ոս մեկ բարգան չեմ մնա, բզիկներս կարնեն գերտամ։